Անդիմությունը թող իշխան ապոխության մասին մոռանա, անիմաստ թույսեր են։ Արույսը իհարկե մենք մեծապաշտպան ենք ազգային ժողովում։ Աղվան Օսիփյանի եղբայրն առաջին անգամ է լսում, որ անդիմությունը պատրաստվում է անվստահություն հայտնել կառավարությանը։ Հետո հայտն է։ Ինքը միակը չէ, ով համոզված է, որ կառավարության օրերը հաշված չեն, այս կառավարությունը դեռ երկար է գոյատևելու։ Անդիմությունը այսօր շողներ է առնում։ Ըստ Աշոտ Աղաբաբյանի անդիմությունը ոչ թե ուզում է իշխանության գալ, այլ իշխանությունը վերադարձնել։ Էդ իրանք թող երազում տենան։ Սամվել Նիկոյանին հետաքրքիր է, որտեղից անդիմությունն ազգային ժողովում պետք է գտնի 66 կողմ ձայն, որպեսզի անվստահություն հայտնի կառավարությանը։ Իսկ իրենք 1-ից մինչև 66 հավանաբար լավ չեն հաշվել։ Ըստ ազգային ժողովի նախկին նախագահի ու անվստահություն պահանջելով չէր, մարդիկ կձախողվեն, լրագրողներին կբացատրեն, թե ինչու ձախողվեցին ու կհանգստանան և թող հեղափոխությամբ չվախեցնեն։ Թողանեն։ Արնետ Ավազքը պարոն Նիկոյանը բացառում է, համանդրական դատարանի վճռից հետո հանրապետականները խմբակցությունից չեն փախչի, դա Հովիկ Աբրահամյանն էլ է պնդում։ Հանրապետական կուսակցությունը խմբակցությունը շատ կուր է։ Հովիկ Աբրահամյանը ուրախ է, որ կառավարության անվստահությունը քննարկվելու ազգային ժողովում դառնաճիշտ ամբիոնն է հրաշալի քարյակի նախաձեռնության քննարկումների համար։ Դա իմ կարծիքով շատ լավ մոտեցում է, անկախ թե նախաձեռնողը հրաշալի է, թե հրաշալի չէ։ Առայժմ Հովիկ Աբրահամյանին չի ասել, ոչ իշխանական ուժերի նախաձեռնությունը կլինի ավելի մանրամասն կխոսեն, փաստն է, որ հանրապետական վստահում է իր կառավարությանը ժողովրդի վստահությունից տեղյակ չէ։ Դե ես հարցում չեմ անցկացրել։ Դե դուք անցկացրել եք, ուղղակի ես հասկանում։ Իդեպ խորհրդարանի ղեկավարը նկատեց, որ պարտադիր կուտակայինի մասին օրենքում թերություններ կան, որոնք պտադիր են փոխել։ Բայց դա չի լինի ճշմարտ ներկու, այլ քննարկումների ներկու։ Պարտադիր բաղադրիչ անելու մասին առայժմ խոսք չկա, բայց քննարկել պատրաստ են։